Նուրի եթերում Պերսոնան է։ Այս տարի նրանում է Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջի 100-ամյակը, ինչի կապակցությամբ այսօր զրուցելու եմ քոլեջի տնօրեն Աննա Մնացականյանի հետ։ Հայաստանում թերևս քիչ կգտնվեն նկարիչներ, քանդակագործներ, դիզայներներ, որոնք անցած չլինեն կյանքի այն դպրոցը, որն այժմ կոչվում է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի քոլեջ։ Ուսումնարանն իր պատմությունը սկսել է դեռևս 1921 թվականին։ Ի տարբերություն բազմաթիվ կրթօջախների, Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի ուսումնարանը կարողացավ հաղթահարել նաև 90-ականների ճգնաժամը, պահպանելով ուսուցման բարձր որակն ու տասնամյակների ավանդույթները։ Այս կրթօջախ նոր շունչ մտավ 2007 թվականին, երբ քոլեջը տեղափոխվեց նոր ուսումնական շենք, որտեղ տնօրենի եղանակարիչ Նարեկ Արուշանյանի մեծ ջանքերի արդյունքում ստեղծվեցին բոլոր անդրաժեշտ պայմանները ստեղծագործական բարենպաստ աշխատանքի համար։ Այսօր քոլեջում գործում են գեղանկարչության, քանդակագործության, դիզայնի եւ զարդային կիրառական արվեստի ու ժողովրդական արհեստների բաժիններ, որտեղ սովորում է մոտ 750 ուսանող։ Թերլեմեզյանի քոլեջը ինքնատիպ հաստատություն է, որում կա հսկայական հոգևոր մշակութային ներուժ։ Բացի հոգևոր մշակութային առաքելությունը, քոլեջը նաև տնտեսական օղակ է, որը կրթական, ազգագրական եւ մշակութային ቱրիզմի խթանման աղբյուր է։ Բարև ձեզ, Տիկին Մնացականյան։ Բարև ձեզ, Անի։ Շնորհակալ եմ իմ հաղորդմանը մասնակցելու հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեզ, որ անդրադարձաք մեր քոլեջի 100-ամյակին։ Մինչ բուն հարցազրույցը սկսելը ցանկանում եմ շնորհավորել ձեզ եւ կարող եմ փաստել, որ դուք մեծ ներդրում ունեք այս ուսումնարանի կայացման եւ զարգացման գործում։ Տիկին Մնացականյան, իհարկե շատերը գիտեն ուսումնարանի գործունեության մասին, բայց ուզում եմ ներկայացնեք, ինչ է այսօր առաջարկում Թերլեմեզյան ուսումնարանը ապագա ուսանողին։ Կուզեի անդրադառնանք զարգացմանն ու կայացմանը, որովհետև ես ժառանգորդ եմ արդեն վերածննդի որոշակի փուլի եւ պարզապես կարողացել եմ պահպանել եւ շարունակել։ Բայց քոլեջի վերածնունդը տեղի ունեցավ 2007 թվականին տնօրեն Նարեկ Արուշանյանի ժամանակ, երբ որ հին շենքից տեղափոխվեցին նոր շենք, որովհետև բավականչապ աղմկոտ էր պատմությունը եւ խնդիրն այն էր, որ դարասկզբին Ալեքսանդր Միասնիկյանի անմիջական նախաձեռնությամբ անհավատալի հետաքրքիր տիպ է եւ հենց այդ նախաձեռնությունների համատեքստում շեշտադրումը, որ հոգևոր մշակութային շերտը, որը իսպար բացակայում էր այդ պահին մեր նորաստեղծ պետության սահմաններում, իրենք շեշտը դրեցին հենց դրա վրա եւ քոլեջը հիմնադրվեց հենց այդ նպատակով։ Եվ շեշտը դրվեց եւ ձևի եւ բովանդակության վրա, այն ժամանակ ենթադրում են, որ շքեղություն է եղել Լեոյի փողոցի վրա այդ շենքը, որը ձեռք են բերել հատուկ Գեղարվեստի դպրոց բացելու համար։ Բովանդակությունն է լավագույն, այն ժամանակվա լավագույն նկարիչները, թաթիկ-թաթիկ տված խորապես գիտակցելով լրջությունը, նախաձեռնեցին եւ մեր քոլեջի հիմնադրման ակունքներում շատ առողջ սերմեր դրեցին ձևի եւ բովանդակության։ Բայց ձևը, որ ներ շենքը, Լեոյի շենքը 80-ականներին արդեն, որտեղ 19-րդ դարի վերջին կառուցված շենք էր, արդեն սպառել էր իրեն եւ խարխուլ վիճակում էր գտնվում, արդեն խնդիր էր առաջացրել այն ժամանակ Թերլեմեզյանի ուսումնարանի համար։ Ես նույնիսկ գտա տարբեր անդրադարձեր գրական թերթում սովետական Հայաստանում, դեռ եւս սովետական տարիներին արդեն խնդիր էր։ Եվ 2007 թվականին բարեբախտաբար տեղափոխվեցին նոր մասնաշենք, որը հրաշալի պայմաններ առաջարկեց արդեն այդ կրթական հաստատությունը, որը լրջագույն դերակատար է եւ կրթական եւ մշակութային դաշտում մեր Հայաստանի ողջ պետականության ընթացքում, եւ Նարեկ Արուշանյանը ապահովեց այդ տեղափոխությունը։ Ինքը մեկ ձեռքի շարժում չի, ինքը անհավատալի բազմաշերտ գործընթաց էր, այդ թվում նաեւ տեղափոխվեց Թերլեմեզյան քոլեջի հոգին։
որովհետև բոլորը մտահոգ էին, որ այնուամենայնիվ քաղաքի կենտրոն, սիրտ տեղափոխվում են քաղաքի ծայրամաս, բայց որևէ բան չվախեցրեց այն ժամանակվա Թերլեմեզյանի կոլեկտիվին, իրենք այդ հանդգնությունը ունեցան, որտեղ աղմուկն էլ շատ էր։ Թերլեմեզյանցիները այսպես խանդոտ հիվանդագին հին շենքից կառչած, բայց տեղափոխությունը պատահեց եւ կարծում եմ, որ լավագույն պայմաններով ապահովվեցին արդեն եկող սերունդները եւ իմ գործընկերները, աշխատակազմը։ Ես նշանակվեցի արդեն 2012-ին, երբ որ այդ ամենը արդեն պատահել էր։ Ես ավելի զբաղվեցի վարչական շեշտադրումներ դրեցի, որովհետև գեղանկարիչները, ինչպես դուք առիթ ունեցաք ծանոթանալու, ոչ խոսել են սիրում, ոչ գրել են սիրում, եւ վարչական աշխատանքը այստեղ բավականաչափ հետաքրքիր եւ լուրջ շերտեր էր պարունակում, որը պետք էր անել։ 2007 թվականին, երբ տեղափոխվեցինք նոր ուսումնական շենք, Թերլեմեզյանցիների վաղեմի երազանքը իրականացավ, ունեցան սեփական ցուցասրահ եւ հենց կոչեցինք Թերլեմեզյան ցուցասրահ։ Ցուցասրահում բացի պարբերական ուսանողական հաշվետվություններից կազմակերպենք մի շարք այլ միջոցառումներ։ Ինչ բաժիններ ունի ուսումնարանը։ Մենք ունենք 4 բաժին, երկուսը հիմնականներն են, այսպես հիմնասյուներն են՝ գեղանկարչություն եւ քանդակագործություն։ Դրանք նաեւ կրթական բովանդակային առումով անսասան են, այսինքն մենք այնինչ որ սպառնում է բովանդակությանը, մեզ համար համարվում է վտանգ։ Մեր շրջանավարտները անաբարձր տոկոսներով չեն շարունակում կրթությունը բարձրագույն ուսումնական հաստատությունում, անմիջապես պահանջված են աշխատաշուկայում, այսինքն դա նշանակում է մեր գործիքները լավ են աշխատում։ Դրանք ուսանողները յուրացնում են այդ երկու բաժիններում ուսումնապրոցեսը 5 տարվա ընթացքում, ուսման տևողությունը 5 տարի է։ Եվ ունենք ևս 2 բաժին՝ դիզայն, որը ժամանակին գեղարվեստական ձևավորման բաժին էր կոչվում, հետո զարգացման հետ համահունչ, այսինքն սկսեցինք կոչել դիզայն, բայց բովանդակային առումով իրականում էլի գեղարվեստական ձևավորում ենք անում, եւ շատ հետաքրքիր բաժին՝ զարդակիրառական արվեստ եւ ժողովրդական արհեստներ, որը ժամանակին այսպես համարվում էր հետամնաց բաժին։ Շեշտը մեզ մոտ այդ բաժնում դրվում էր խեցեգործության վրա, եւ մի պահ կարծում եմ բոլորս անդրադարձել ենք, որ արհեստները որպես ինչ-որ հետադիմական բան էին ընկալվում, այսպես անկախանալուց հետո մենք շատ առաջադեմ դարձանք, չէ՞, այն ինչ-որ ավանդականեր փորձեցինք այսպես քննադատել եւ մի կողմ նետել։ Իրականության մեջ հիմա օրինակ մրցակցային է, բաժին ընդունվելը խնդիր է, նյութատեխնիկական բազան մեզ թույլ է տալի ընդամենը 4 տարի մեկ անգամ ընդունելություն կազմակերպել, բայց երբ որ երեխան ավարտում է բաժինը եւ իր կենսունակության պայմաններն է դրանով ապահովում, հիմա ծնողները անդրադարձել են, որ արհեստները հիչ այդքան վատ բան չեն եւ երեխային դարձնում են ինքնապահ։ Իսկ ո՞ր մասնագիտություններն են ավելի շատ պահանջված լինում։ Դիզայն աղմկոտ է հնչում, ժամանակակից է եւ իսկապես աշխատաշուկայում լայն ընտրություն է ունենում հետո երեխան, բայց հիմա նույն կերպ գեղանկարչությունն էլ դարձել է մրցակցային, քանդակագործությունը, որովհետեւ մեր նույն քանդակագործ շրջանավարտները խիստ պահանջված են տարբեր ասպարեզներում, օրինակ ոսկերիչները մեր շրջանավարտներին սիրով տանում են, որտեղ մեր շրջանավարտին ավելի հեշտ է վերապատրաստել եւ ստանալ այն պրոդուկտը, որը իրենք ուզում են, որը հետո ապահովում է, հա, այն արդյունքը, որը շուկայում հեշտ վաճառվում է։ Տարբեր հրատարակչություններ, դիզայներական կազմակերպություններ, ինտերիեր, էքստերիեր, հագուստի մոդելավորում, այսինքն ինքը դիզայնը լայն շրջանակ է տալիս, բայց հիմա օրինակ դիզայներական շատ կայացած կազմակերպություն միջազգային մասշտաբներով Backbone-ը, ով նաև ստանձնեց մեր 100-ամյակի բրենդինգի պատասխանատվությունը անվճար եւ սիրով, այսինքն դա մեծ շքեղություն է մեզ համար, իրենք օրինակ պրակտիկայի շրջանակներում, որտեղ իրենք մեզնից ակնկալում են ուսանողներ, գեղանկարիչներ են ուզում, ասում են այն ինչ որ մեզ պետք է, մենք իրենցից կստանանք, կարևորը որ իրենք ձեռքով ստեղծագործական տեսանկյունից
համակարգչային աշխարհից հեռու ունենան այդ պոտենցիալը, որովհետև աշխարհը այսպես գնաց այդ տեխնիկայի զարգացման հետևից այնինչ որ մենք ունենք կորցրեց, մենք էլ տեխնիկա չունենք եւ պահպանեցինք փաստորեն այնինչ որ իսկապես արժեքավոր է եւ դասական։ Ես սովորել եմ այստեղ, այստեղ ավարտել եմ 2011 թվականին, հետո Գեղարվեստի ակադեմիա, ում մագիստրատուրայից սկսած այստեղ նաև դասավանդում։ Այս պահին քանդակում ենք բնորդ, 4-րդ կուրսում ենք, ուսումնասիրում ենք բնորդին տարբեր շարժման մեջ։ Կիսանստած շարժումը ավելի կանացի ֆիգուրայա, խնդիրը դրված է պլաստիկայի վրա այս դեպքում։ Հիմա քանդակում ենք բնօրինակից, որպեսզի կարողանանք սովորել ճիշտ քանդակել բնօրինակ։ Ճիշտն ասած, որոշեցի քանդակագործությամբ զբաղվել եմ պատճառով, որ հետաքրքիր խմբակ էր բացվել, ես չգիտեի ինչ էր քանդակագործությունը, փորձեցի օգտվել այդ հնարավորությունից ու այդպես շատ երկար ժամանակ զբաղվեցի խեցեգործությամբ, քանդակագործությամբ ու արդեն որոշեցի, որ իմ ոնց որ գլխավոր այդ ուղին, որը որոշել եմ, որ դառնա իմ մասնագիտությունը, դա լինելու է քանդակագործությունը։ Դրա համար արդեն ընտրեցի Թերլեմեզյանում ուսանելու միտքը։ Այս պահին ուսանողները նկարում են մեր բնորդուհի, այո, խնդիրը իհարկե այլ է, ժամանակակից լուծումներով մեր ժամանակներում ռեալիզմը այլ խնդիրներ ներկայացնում, որ պետք է նկարվի միայն իրականությունը ներկայացնի, այսինքն գրագետ լուծումներ տա, բայց ներկայիս արվեստը շատ ավելի մեծ թռիչքներ եւ պահանջներ ունի։ Այդ պարագայում մենք պետք է շատ ավելի ռեալիզմին մոտենանք, ակադեմիզմից տեղափոխվենք ռեալիզմից, ինչպես վերածնդից եկանք իմպրեսիոնիզմի։ Փոքր ժամանակից սիրել եմ նկարչություն, դպրոցական ժամանակ ցանկացած փախնում եթում էի, չէին թույլատրում, փախնում եթում էի դասերից, եթում էի Գեղարվեստի ուսումնարան, քաղաքվեդիում, մեզ ծնունդով Արարատի մարզից եմ, գյուղ Ոսկետապից գնում էի Գեղարվեստի դպրոց, այնտեղ էի սովորում։ Սկզբից տենց նպատակ չունեի, որ Թերլեմեզյան անվան ուսումնարան ընդունվելու համար, զուտ սիրողական էի պարապում, հետո չգիտես ինչի որոշեցի, որ ավելի խորանամ, ավելի լուրջ նայեմ դրան։ Որոշեցի կամ ընդունեմ Թերլեմեզյան։ Թերլեմեզյանին գնալուց, չնայած նրան, որ այստեղ եմ աշխատում, չստացի, որ ռեկլամ գովեստ, իրոք ճշմարությունը Թերլեմեզյան շատ բարձր մակարդակի վրա գտնվում տարի ընթացքում։ Կան շատ շնորհալի երեխաներ, ծերունդը շատ շնորհալի է։ Ուղղակի մենք կոչված ենք, որ իրանց ուղեկցենք, ավելի զարգացնենք, սովորացնենք։ Շատ ցանկալի է դարձել Թերլեմեզյանը բոլոր, նույնիսկ Սփյուռքից եկած բոլոր հայտնիների համար, որ շատ մեծ որակ տվող գուհ է, ուսումնական հաստատություն է և շատ ցանկալի։ Դրա համար նույնիսկ կարող են ասել, որ ոսկե մեդալակ է։ Ես շատ եմ սիրում Թերլեմեզյան ուսումնարանը, որտեղ ինձ շատ բան ու տվել։ Հիմա մենք գտնվում ենք արվեստանոցում, որտեղ 4-րդ կուրսը զբաղված է դիպլոմային աշխատանքներով, մեկ տարի աշխատել են էսքիզների վրա, հիմա արդեն կատարում են նյութի վրա, էսքիզները տեղափոխում են կտավի,
կերամիկայի կամ պանոների վրա, որը վերջացնելուց հետո արդեն կստացվի վերջնական իրանց էսքիզային էտապի վերջին եւ ամփոփ արդեն իրանց դիպլոմային աշխատանքը։ Հիմնականում դիզայնը ուսումնարանում կոնկրետ մեկ ճյուղի մասին չի, դիպլոմային աշխատանքները, դա ոնց որ 4 տարիների տարբեր ճյուղերի միարտահայտություն է, բայց դիզայն ուսումնարանում դա դիզայնը ըստ ճյուղերի, մենք ասենք կոնկրետ մոդելավորում չի, կամ արդյունաբերական դիզայն չի, գրաֆիկական դիզայն չի, այլ դիզայն ըստ ճյուղերի։ Նկարչության ծեր ունեցել եմ մանկուց, իսկ երբ որ եկա արդեն Երևան, այդ ավելի շատ սկսեցի զբաղվել նկարչությամբ, իսկ վերջում, երբ որ արդեն պետք է ընտրեի դրանց ինչ մասնագիտություն եմ ուզում, միանգամից որոշեցի, որ հենց ուզում եմ դիզայնը, եւ ընտրելով Հայաստանում մեր տարիքի համար ամենալավ ուսումնարանը, ես գտել եմ Մարդ Թերլեմեզյանն է եւ այդպես։ Մենք ուսանող ունենք, որը փորձում է մանրանկարչությունը նորից որպես ինտերիերի ձևավորման համար մի միջոց գրաֆիկայի տարբերակով, որով հետո ցույց կտանք, թե ինտերիերում սա ինչպես կնայի։ Այս բան ես մանրանկարչություն եմ անում, պատկերում եմ Հարության մանրանկարչությունը, որ իմպրովիզ եմ անում, փորձում եմ օգտագործել հայկական նախշերը, ընդհանուր հայկական մոտիվներով անել ամեն ինչ, եւ տեսնենք ինչպես կստացվի։ Ես 30 տարի աշխատում եմ եւ 30 տարի սիրում եմ ուսումնարանը, երեխաները, օրինակ շատ մարդիկ ասում են, «Բայ, ես սերունդ եմ, սերունդը չէ, ինձ համար սերունդ սերունդի, իրանք ավելի տաղանդավոր են, ավելի շնորհքով են»։ Ճիշտ է, մի քիչ թանկարժություն կա, դա ուսանողի հատկություններից մեկն է, բայց շնորհքի հարցում ես չեմ կարող ասել, որ այս սերունդը զիջել է 90 թվականի իմ առաջին, ասենք, կուրսերին։ Դա կարող է իրանք ավելի իմացությունը շրջապատի նկատմամբ, բանավան դիզայնի հարցում, հիմա ավելի շատ։ Ուսումնարանը ընդհանուր մթնոլորտը եւ դասախոսների եւ ուսանողների հարաբերությունները իրար հետ մոտիվացիան շատ հարյուրի վրա է։ Ես Վագն Հայրապետյանն եմ, Թերլեմեզյան քոլեջի ուսանողի նախագահը։ Թերլեմեզյանի ուսանողական խորհուրդը տարբերվում է մյուս ուսանողական խորհուրդներից նրանով, որ այստեղ հիմնականում շեշտը դրված է մշակութային կյանքի զարգացման, ուսանողների առօրյայի հետաքրքիր ավելի դարձնելու եւ նմանատիպ խնդիրներ լուծելու համար։ Այսինքն կազմակերպվում է ցուցահանդեսներ, կազմակերպվում է կինոդիտումներ, անում ենք ժողովներ, լսում ենք ուսանողների կարծիքները, էտյուդներ, պլեներներ նմանատիպ բաներով։ Թերլեմեզյանում ամեն ինչ հատ ազատ է, դասախոսների ուսանողների մեջ հիմնականում ընկերություն է։ Ինչու ընտրել Թերլեմեզյան մենակ այս միջավայրի համար, ստեղի օդը շնչել այդ ամեն ինչ արժի։ Միջավայրը, ամեն ինչ, այո, ամեն ինչ, ու բոլորը ստեղ լավ են զգում, անգամ այն մարդիկ, ովքեր որ կապ չունեն, յուր են գալիս կամ բան, չգիտեմ, ոգևորությամբ ստեղից գնում, որտեղ բոհեմական աշխարհ է ստեղ։ Տնօրենը շատ անմիջական է ուսանողների հետ, էլի լսում է պրոբլեմները, էլի ամեն ինչով օգնում է, ու ինձ թվում է չկա այնպիսի մի հարց, որ ուսանողը մոտենա տնօրենությանը եւ դա չկատարվի։ Ով կարող է դառնալ Թերլեմեզյանցի։ Թերլեմեզյանցի ասելով, եթե նկատի ունեք ուսանող, այդպես լինում է, որ ուսանողը գալիս է, հանձնում է ընդունելության քննություն, հայտնվում է քոլեջում 1-2 տարի հետո ինքը իրեն օտար է զգում։ Թերլեմեզյան ենթամշակույթ կա, որը ունի խստագույն կանոններ։ Մենք երբեք չենք կոտրում դիմացինին, չենք նմանեցնում մեզ, այստեղ ինկուբատոր չի,
կան կրթական հաստատություններ, որոնք ինկուբատորի պես են, հա, դու այսինքն նայում ես, հստակ գիտես։ Մերոնք էլ օրինակ դրսում որ նայեք, հաստատ թերլեմեզյանցիները տարբերվում են, բայց մենք խիստ կանոններով հանդերձ հարգում ենք անհատականությունը, երբեք սահման չենք խախտում։ Նույն կերպ ասենք եւ ուսանողը, եթե այդ ենթամշակույթի մեջ տեղավորվում է, ինքը թերլեմեզյանցի է։ Եթե դասախոսը օրինակ նոր երիտասարդ կադրեր են գալիս, պատահել է, որ հրաշալի, ընդունակ, այսինքն ինքը զուտ բովանդակության առումով լրիվ համապատասխանում էր, հա, բայց չեն տեղավորվում, որտեվ ինքը իսկապես այսպես ճահիճ է, հա, այսինքն պիտի այդ կանոնները քեզ համար ընդունելի լինեն, խիստ նախանձախնդիր են այստեղ, բայց չեն կոտրում։ Պարզապես կամ սա քո մտնոլորտն է, կամ սա այն օդն է, որ դու հաճույքով ես շնչում, կամ ոչ։ Դիմորդ ինչ քննություններ պետք է հանձնի այստեղ ընդունվելու համար։ 3 մասնագիտական քննություն, դա էլ ավանդաբար 10-10 տարիներ այդպես է եղել, գծանկար, գունանկար կոմպոզիցիա եւ մասնագիտությունների վերումով կոմպոզիցիան բովանդակային տարբերվում է, կամ քանդակի պարագայում օրինակ գծանկար, քանդակ կոմպոզիցիա։ Հատիկին Մնացականյան, ուսումնարանում գործում է վճարովի եւ անվճար համակարգ, բայց այդուամենայնիվ այստեղ սովորելը կարծես թե թանկ հաճույք է, որովհետեւ ուսանողը պետք է ուսումնառության ընթացքում նյութեր ձեռք բերի, որոնք բավականին թանկ են։ Այ ի՞նչ է առաջարկում այն ուսանողի համար, ով ունի մեծ ցանկություն, տաղանդ, շնորհք, բայց չունի հնարավորություն թեկուս նյութերը ձեռք բերելու մասով։ Նայեք, եթե անկախ ընտանիքի սոցիալական պայմաններից երեխայի մեջ ձևավորվել է ցանկություն հայտնվել այստեղ, պատահում է, երբ որ ծնողներն են, հա, մեր հայկական ազգային դիմագծի համաձայն մաման նստել է, հարևանու հետ զրուցել է, լսել է, որ այստեղ լավ կրթական հա, որոշել է, որ երեխան պիտի ընդունվի, բայց երեխան օտար է այստեղ, այդպես էլ է պատահում, բայց լինում է, երբ որ երեխայինն է, պայմաններ համապատասխան բնականաբար չունի երեխան, եթե իսկապես շնորհալի է, սովորաբար ընդունելության քննությունը հաղթահարում են, որովհետև նույն կերպ օրինակ շատ բարձր եմ գնահատում հայորդաց տների աշխատանքը, այնտեղ երեխան շանս ունի անվճար պարապելու, որովհետև իրականության մեջ այո, այս մասնագիտությունը թանկ հաճույք է, միայն այն պարագաները, որոնք անհրաժեշտ են երեխային, գումարած նույն յուաներք, ջրաներք եւ այլն, այսինքն ինքը ենթադրում է բավականաչափ ծախսատարություն ընտանիքի համար, դա բեռ է, բայց հիմնականում երեխեքը սկսում են աշխատել զուգահեռ, դա այս սերնդի համար կարծում եմ արդեն հաճախ պատահող երևույթ է, նոր սերունդը արդեն սովոր է ինքը իր խնդիրները փոխալ, եւ լավագույն դեպքում հայտնվում են մասնագիտական դաշտում։ Ես գերադասում եմ, որ երեխան նույնիսկ եթե շահագործվում է, հայտնվի մասնագիտական դասում։ Շահագործում այդպես կրիմինալ կոնտեքստում չենք ընկալում, պարզապես օրինակ կազմակերպությունը հրավիրում է, ասում է՝ «Արի դու որոշակի գործառույթներ արա, բայց դու իմ անվան հետ ես սկսում առնչվել»։ Եվ սկսվում է գրվել երեխայի կենսագրությունը։ Նրանք, ովքեր շնորհալի են, նրանք, ովքեր նպատակային եկել են այստեղ, իրենք այդ սոցիալական դժվարությունները սովորաբար հաղթահարում են։ Հաջողությունների մասին եմ ուզում խոսենք, Տիկին Մնացականյան, ի՞նչ հաջողություններ է արձանագրում ուսումնարանը, այ ամենակարևորների մասին խոսենք։ Հաջողություն կարևորների մասին մենք կարող ենք նշել, որ օրինակ վերջին 2 տարվա ընթացքում ամեն տարի մեր ուսանողներից նախագահական մրցանակ շահեցին։ Տարբեր մրցույթներ, միջազգային մակարդակի մրցույթներ, վիրտուալ աշխարհը գիտեք, online հնարավորություններ է տալիս, երեխան ինքը իրեն օրինակ փորձում է, մենք երաշխավորագիր տալիս կամ ինչ-որ application form, այդ ֆորմաները լրացնելիս ենք Միկել Անդրադառնու, որ երեխան այս ինչ մրցույթին է պատրաստվում մասնակցել, լինում է մեր նախաձեռնությունը, սովորաբար միշտ մենք առաջին տեղերում ենք, շատ աչքի ենք ընկնում, շատ գունավոր է Թերլեմեզյան աշխարհում, բայց ես ամենալուրջ հաջողությունը համարում եմ, որ այստեղի շրջանավարտը դառնում է կենսունակ, ունիվերսալ product, ունիվերսալությունը իրեն, այդ ճկունությունը հետագայում
հետաքրքիր են գտնելու, նույնացնելու այս կամ այն աշխարհում, մենք տալիս ենք։ Եվ շատ հաճախ եմ լսում արձագանք, երբ որ գործատուն ընտրություն պիտի կատարի երկուսից, երբ որ իմանում է, որ Թերլեմեզյանից է շրջանավարտը, նախ ընտրում է Թերլեմեզյանցուն։ Ես ամենակարևոր հաջողությունը դա եմ համարում, շատ կարևոր եմ համարում, որ մեր ուսանողների շուրջ 47-48%-ը գալիս են մարզերից, եւ այն հրաշքը, այն կապիտալը, հարստությունը, որը մենք ունենք ողանդակային առումով, մենք մեր ներկայացուցիչներով տարածում ենք մարզերում։ Ես դա իսկապես հաջողություն եմ համարում, որտեղ ինձ համար տարածքային համաչափ զարգացումը Հայաստանի Հանրապետության համար համարում եմ ճակատագրական և էական նշանակություն ունեցող գործ։ Եվ մենք այդտեղ դերակատարենք։ Մենք մշտապես համագործակցում ենք տարբեր մշակութային կառույցների հետ և մեր ուսանողները բավականին ակտիվ են հայաստանյան արվեստային կյանքում, ունենք հաջողություններ գրանցած, ինչպես նախագահի երիտասարդական մրցանակը, որ մի քանի տարի շարունակ մեր ուսանողներն էին արժանանում, եւ ոչ միայն հայաստանյան, այլ այն արտերկրի հետ համատեղ ծրագրերում միշտ պատվոգրերով, դիպլոմներով են ամփոփվում իր հաղթանակները։ Թերլեմեզյան քոլեջը ունի յուրօրինակ առաքելություն, պահպանելով կոնստրուկտիվ մտածելակերպը զարգացնում երեխաների ուսանողների մոտ, սովորողների, պահպանելով ավանդականը, կառուցել նորը, քանի որ արվեստը ժամանակ ու տարածություն չի ճանաչում, եւ փորձում ենք ապահովել եւ պահպանել այն ավանդականը, որ կա, իհարկե ավելացնելով նորը, ստեղծելով նոր միջավայր, որպեսզի կարողանա արվեստագետը իրեն գտնել այդ միջավայրը։ Որտեղ կարելի է տեսնել ձեր ուսանողների աշխատանքները։ Մեր ուսանողների աշխատանքները մենք տարեկան 4-5 անգամ ունենում ենք ուսանողական ցուցահանդեսներ, ընդ որում մեկը, որ իմ փառասիրությունները բավարարող ամենասիրելի ցուցահանդեսն է, հետ գծանկար, գունանկար, լավագույն աշխատանքների ցուցահանդեսն է, որը խոսում է մեր գրագիտության մասին։ Եվ շատ խիստ ընտրություն է կատարվում, անողոք խիստ, այսինքն 780 ուսանողի աշխատանքից ընտրվում են 70-ը։ 4-5 ցուցահանդես մենք ներկայացնում ենք միայն մեր ուսանողների աշխատանքները, բայց իրենք բացարձակ ազատ են մասնակցելու, իսկ հայտարարություններով մենք նաև տեղեկացնում ենք մեր սոցիալական ցանցերի էջերում, այս կամ այն նախաձեռնությանը պարտադիր մասնակցում են, ինչպես սոցիալական հասարակական շեշտադրումներով նախաձեռնություններ, էկոլոգիական տարբեր նախաձեռնություններ, այսինքն մենք հասարակական բոլոր ակտիվ դրսևորումների մեջ մխրճված ենք։ Հասարակ քաղաքացին ցանկության դեպքում կարող են գալ ուսումնարան և մասնակցել ցուցահանդեսին կամ տեսնել աշխատանքը։ Իհարկե, մենք սովորաբար տեղեկացնում ենք հենց այդ ցուցահանդեսների մասին, անպայման գնում են առնվազն սոցիալական ցանցերում տեղեկություն, և մեր ցուցասրահը բաց է, կարող են բնականաբար աշխատանքային օրերին այցելել և տեսնել մեր ուսանողների աշխատանքները։ Թերլեմեզյանը, ինչպես ասեցի, քաղցր ճահիճ է, ինքը որպես ենթամշակույթ շարունակում է ապրել մարդկանց սրտում, և օրինակ 70-նանց շրջանավարտներ ունենք թերլեմեզյանցի աշխարհի տարբեր ծայրերում տեղակայված, բոլորը խիստ հետևողական նայում են, հետևում են նրան, այն ինչ որ կատարվում է Թերլեմեզյանում։ Ուսումնարանը ում հետ է համագործակցում, անհատներ կամ այլ կրթական հաստատություններ, փորձի փոխանակում։ Համագործակցության համար բաց ենք, բայց նաև պատրաստ ենք այսպես բոլորի հետ աշխատել, մենք կատարում ենք մեր ընտրությունը որոշակի սկզբունքներից ելնելով, սկզբունքներին չանդրադառնամ, բայց կրթական հաստատությունների հետ համագործակցությունը մարզերի հետ աշխատում ենք սիրով, միշտ պատրաստ, և կրթական ողան Երևանի հետ ոչ, որովհետև Երևանը կենսունակ է, թող ապրեն, գոյության կռիվ է, թող մրցեն։ Այսինքն մարզերի կրթական հաստատությունների նկատմամբ մենք ծայրահեղ բաց ենք, այն ինչ որ գաղտնիքներ, հա, know-how, որ ասում են ամերիկացիները, մենք սիրով տրամադրում ենք օրինակ մարզերի կրթական հաստատություններին։ Իսկապես լրջագույն լավ փորձառություններ, օրինակ մեկ ճամփորդություն ունեցանք Լիոն քաղաք, որը ես չտեսա, որովհետև ես տեսա այնտեղ 25 կրթական հաստատություն,
եւ այդ փորձագետը ես ինքնուրի տնորեններին դասախոսներին հարցեր էի տալիս, ինքս ինձ եկի գալիս էր կողքս նստում էր, այսպես սկսում ինչ-որ բան գրի առնել, ասում եմ դու աուդիտ ես անում ինձ, նո՞վ ասեց այո, այո։ Բայց ես նաեւ յուրացրեցի ընտիղի կրթական համակարգան, իսկապես հետաքրքիր փորձառություն էր, եւ համագործակցությունը նաեւ այլ երկրների հաստատությունների հետ իրականության մեջ, եթե պարզապես ստացող չենք, լինում է, որ պարզապես տվող ենք, միայն տվող ենք, հա, ստանալու բան չունենք, շատ եվրոպական երկրներում իրեն։ Ստանալու տեսանկյունից, օրինակ, պատրաստվում ենք համագործակցել Սան Պետերբուրգում, գտել ենք մեր բովանդակային նախահորը, հաստատություն, որից մենք 1921 թվականին հիմնադրման պահին կրթական ծրագրերը վերցրել ենք։ Դպրոցը այնտեղ էլ եվրոպաներից էին վերցրել, այսպես մշակել նախապատմությունը, որ նայում եք, բայց այդ պահին հենց այդ կրթական ծրագրերն են վերցրել, եւ որ այդ հաստատության ու մեր հաստատության հիմա պատկերը նայում ես, անհավատալի նմանություններ ու զուգահեռներ կարող եք տանել, եւ գտել ենք Փարիզում Ժուլիեն Ակադեմիան կա, որտեղ սովորել են մարդիկ, ովքեր հետո եկել են այստեղ Թերլեմեզյանը հիմնադրել։ Այսպես հիմնավոր դպրոցներից է եղել Փարիզի, փորձում ենք կապ հաստատել եւ հարյուրամյակի համատեքստում Սան Պետերբուրգ առաջիկայում նախատեսում են մեր իմ գործընկերները, պիտի այցելեն ուսանողների հետ, մեծ խումբ պիտի ձևավորվի, իսկ Փարիզը աստված առաջ, այս հիվանդությունները, որ հաղթահարենք ու սահմանները ավելի բաց լինի, թերևս աշնանը կկարողանանք այցելել նաև Փարիզ։ Կազմակերպում է տարբեր, ուրեմն, փոխանակման ծրագրեր աշխարհի տարբեր երկրների, եղել ենք 15-ից ավելի երկրներում։ Այդ փոխանակման ծրագրերի նաև նպատակն է համագործակցություն, շփման եզրեր գտնել տարբեր երկրների ուսանողների հետ, ինչպես նաև ձեռք բերել այնպիսի գիտելիքներ, որ մեզ համար դա նորություն է, և իրենց տալ այն, ինչ մենք ունենք։ Մենք նաև նպատակներից է զարգացել նրանց գեղագիտական ճաշակը, լինելով աշխարհի տարբեր լավագույն պատկերասրահներում և թանգարաններում, այցելելով նաև փորձի փոխանակման, մասնակցելով փորձի փոխանակման դասերին, երեխաները ձեռք են բերում նոր հմտություններ և կարողություններ։ Կարող ենք ասել նաև, որ կա համագործակցություն, օրինակ, բիզնեսմենների կամ բիզնես պրոյեկտների հետ տարբեր ասպեկտներով։ Կարող է, օրինակ, գործատուն դիմել ձեզ, ցանկանալով օգտվել ձեր ուսանողների ծառայություններից, օրինակ, նկարչություն, քանդակագործություն և տարբեր մասնագետներ խնդրել ձեզնից։ Այդ հարցով, այդ կոնտեքստում ունեք համագործակցություն։ Ասեմ, եթե երբ որ ես նոր նշանակվեցի և ձեր նշած օրինակ սոցիալապես անապահով ընտանիքներից, եւ այն զանգում է ինքս իմ ընկերներին, խնդրում է, որ աշխատանքի տեղավորվի երեխան, որ կարողանա այստեղ իր հոգսերը հոգալ, հա։ Հիմա մենք օրը 3-4 զանգ ենք ստանում գործատուներից, որովհետեւ իսկապես իրենց համար, որովհետեւ այդ շփումների մեջ ես նաեւ հասկացա, որ այնտեղ բազմաթիվ շերտերով խնդիրներ կան, իրենց պահանջները կան կրթական համակարգին, իրենք ոչ միշտ են բավարարված այն պրոդուկտով, որը կրթությունը առաջարկում է իրենց, և այդ համագործակցությունը գնում է մեր տնտեսության, տրամաբանության շրջանակներում, այսինքն այնտեղ կա խոշոր բիզնես, ներող կլինեն խոշոր բիզնեսի գործընկերները, բայց այնտեղ մի քիչ քաղքենիական մոտեցում է, այսպես եթե 7 հատ սորբոն չես ավարտել, ուրեմն մենք քեզ աշխատանքի չենք վերցնի։ Փոքր նումիչին ավելի հետաքրքրված են մեզնով, որովհետև այստեղ էժան և որակով աշխատուժ է, այսպես ասեմ։ Մեր ուսանողի կամ շրջանավարտի համար ինքը նպատակահարմար է, որովհետև դա առաջին քայլերն են փորձնական, սովորաբար ամեն ինչ խաղաղ է անցնում, այսինքն փոխադարձ իրենք բավարարված են լինում, մինչև որ որոշակի արդեն կենսագրություն են ունենում աշխատանքային, և իրենք իրենց շատ հեշտ գտնում են արդեն նաև խոշոր բիզնեսի շրջանակներում։ Տիկին Նացականյան, այսօր ինչի կարիք ունի ուսումնարանը։ Տեխնիկապես համակարգիչների, որովհետև անհավատալի վատ վիճակում են մեր համակարգիչները, ես տարբեր ատյանների դիմել եմ, և արդեն նույնիսկ վարչական կազմը խնդիր շուտով կունենա, համակարգիչները
անհրաժեշտություն են նախ ադմինիստրատիվ ամբողջ բլոկ աշխատացնելու համար, բայց նաև օրինակ մենք համակարգչային ծրագրեր ունենք, որ ուսումնական պլանի համաձայն պիտի երեխան յուրացնի, այսինքն մենք այսպես ինչ-որ այսպես ձևերով մեկը հարմարեցնում ենք, ինչ-որ պատի վրա փակցրել ենք այդ էլեկտրոնային գրատախտակ, որպեսզի առնվազն տեսնեն, որակական առումով մենք փորձում ենք այդ բացը լրացնել մեր գործատու գործընկերների հետ, ովքեր օրինակ IT ոլորտի մեր գործընկերներին խնդրում ենք, որ որոշակի խումբ, որ դու տեսնում ես երեխայի մոտ բացառիկ հենց այդ ուղությամբ է գնում, դուք տեսել եք տարբեր սերունդների ուսանողների եւ ուզում եմ ձեր անձնական կարծիքը իմանալ։ Այսօր ունենք կամ կունենանք ապագա Փանոս Թերլեմեզյաններ կամ Մարտիրոս Սարյաններ, ինչպես է գնահատում այսօր վասերնդին։ Ունենք տաղանդավոր ուսանողներ։ Ես շատ բարձր եմ գնահատում ներկայիս սերունդը, լավն է։ Պարզապես յուրաքանչյուր սերունդ պիտի դիտարկենք իրենց տարածության եւ ժամանակի մեջ, իրենց սոցիալ-մշակութային միջավայր։ Ներկայիս սերունդը շատ ավելի կենսունակ ու ճարպիկ է։ Ներկայիս սերունդը շատ ավելի հեշտությամբ է կարողանում այդ ընտրությունը կատարել արժեհամակարգի ըստ իս բացակայության պարագայում։ Չունենք արժեհամակարգ, եթե նախկինում մենք գիտենք չարի եւ բարու կոնկրետ սահմանումներին ծանոթ էինք, հիմա դու չգիտես որն է չարը եւ որն է բարին։ Բոլոր գործիքները հիմա համարվում են աշխատող եւ այս սերնդի առաջ շատ ավելի դժվար խնդիր է դրված, հա, եւ իրենք կարծես նորից կերտում են յուրաքանչյուր ոք իր համար կերտում է իր արժեհամակարգը, որի պարագայում կլինի կենսունակ։ Եվ համարում եմ, որ որակական առումով մենք ունենք հիմա հրաշալի սերունդ, որը տարբեր է, որտեղ սովորաբար որ քննադատում են, եթե ծայրահեղության մեջ ընկնենք, էլի, այսինքն եթե օրինակ տարաճանաչության հետևից ընկնենք, օրինակ ուսանող ունենք, ով խնդիր ունի հայոց լեզվի հետ կապված, խնդիր ունի եւ ցավոք ներկայիս սերնդին դա հատուկ է, բայց այն ինչ որ ինքը անում է այս երկրում ամենալավ տասնյակի մեջ է, հա, օրինակ, եւ մենք շեշտը դնում ենք դրա վրա, անշուշտ փորձում ենք լրացնել, այն բացը, որ արձանագրում ենք մեզ մոտ, բայց միաժամանակ նաև արժևորելով այն լավը, որը ձևավորվել է երեխայի մեջ, օրինակ շատ հաճախ ես օրինակ եմ բերում, երեխան գալիս է, այսպես ստեղծագործական մտքով, օրինակ դասախոսին ասում է մոտավորապես համարժեքը, որ ասի արի գնանք 10-րդ հարկից թռիչք կատարենք եւ դասախոսը երբեք չի մերժում, ասում է արի, և փորձում են, այսինքն վերջում ողջ առողջ իհարկե վայրեջք են կատարում, բայց երեխայի այդ ստեղծագործական միտքը այստեղ երբեք չի ստորադասվում, ճիշտ հակառակ, շատ գնահատվում է։ Այ ունենում եք ուսանողներ, ովքեր գերազանցում են իրենց դասախոսներին։ Պտանգավոր հարց տվեցիք, Սիրելյանի։ Կա օրինակ դասախոս, որը որոշակի շրջանակներում ինքը կատարյալ է։ Հա՞։ Եվ այն ինչ որ ինքը դասավանդում է, այն կատարյալը, որ մենք ստանում ենք ի վերջո մեր շրջանավարտի տեսքով, ինքը այնտեղ հիմնակարերից մեկն է, հա, բայց եթե գանք օրինակ ստեղծագործական աշխարհ, օրինակ նույն շրջանավարտը, որը ստեղծագործում է, եւ այն դասախոսը, որը հատկապես օրինակ այդ դաշտում է կայացած, կարող է շրջանավարտին զիջել դասախոսը, կախում ունի որ դաշտում, որտեղ այնտեղ սարսափելի բազմաշերտ է, հա։ Տիկին Նացականյան, երբ շրջում էինք ուսումնարանում, փակ աչքով կարելի էր տեսնել, թե ուսանողները ինչքան շատ են ձեզ սիրում եւ ձեր շփումը զարմանալիորեն շատ անմիջական էր, այսինքն այդ այսպես ասենք սուբորդինացիան չկար ուսանող տնորեն, ինչպես եք վաստակել ուսանողների սերը։ Սուբորդինացիան էլ է շատ սուբյեկտիվ հասկացողություն եւ կախում ունի քեզ համար ինչն է կարևոր, այդ սուբորդինացիան սովորաբար յուրաքանչյուր ղեկավար ինքը իր համար սահմանում է։ Եթե միջանցքում տեսնել կիլոմետրերով հեռու փախչել կամ այսպես բարև տալն է, այդպես այդպեսին է դառնում քո շրջապատը։ Ինձ համար խստագույն սուբորդինացիա կա մեր հարաբերությունների մեջ եւ իրենք գիտեն են սահմանները, որոնք չի կարելի խախտել։ Ես ինքս էլ գիտեմ այն սահմանները, որոնք ես իրավունք չունեմ խախտել։
որտեղ օրինակ պատահում է ուսանողները, ես ասենք Շենգավիթի ոստիկանությունում բավականաչափ շատ գործընկերներ ունեմ, որտեղ պարբերաբար այնտեղ հայտնվում եմ մեր դեռահասության տարիքում գտնվող նմբոների պատճառով։ Նույնիսկ երբ որ ես նկատողություն եմ անում կամ ջղայնանում եմ երեխայի վրա, ես այդ սահմանը գիտեմ, որը չի կարելի անցնել։ Դրա համար փոխադարձ եւ հարգանք եւ համակրանք այստեղ առկա է։ Եթե լինում են խախտումներ, դա ծայրահեղ քննադատվում է հենց ուսանողների կողմից։ Եվ անմիջականությունը, երեխային չես կարող խաբել, հա, ինքը կեղծիք համիջապես օդում զգում է, եւ իրենք վստահ գիտեն, որ եթե նույնիսկ համահանել են, իրենց այստեղ բայց շատ համ են պատժում։ Ոչ թե չենք պատժում, այլ հստակ իր շահերից ելնելով բերում ենք այն ճանապարհ, որտեղ ինքը ֆիասկոներ չի ապրելու, խնդիրներ հետևանքային չի ունենալու։ Այդ գիտակցությունը, որ պարզապես իր շահերից ելնելով է դա պատահում, այդ սահմանները գծվում։ Ուրեմն հարյուրամյակին ընդառաջ ես ուզում եմ իմ շնորհակալական խոսքը հղել բոլոր շրջանավարտներին, Թերլեմեզյանի, որ այս ուրախալի օրը, այս հարյուրամյակը շատ տոնական է բոլորիս համար, որովհետև շատ ու շատ արվեստագետները կրթվել այստեղ և զարդարում են աշխարհի բոլոր թանգարանները։ Թերլեմեզյան ուսումնարանին հարյուրամյակի կապված բնականաբար մաղթում եմ ուսանողներ, լավ ուսանողներ, ինչպիսին որ ունենք և ունեցել ենք միշտ, ովքեր հետագան բարձր կպահեն քոլեջի անունը։ Հաջողությունների գիտելիքով դուրս գան այստեղից, մենք աշխատում ենք ամեն ինչ տանք, ով ինչքան կվերցնեն է, դա արդեն իրենց սակավաց է։ Ցանկանում եմ ևս 100 տարի, որպեսզի նույն տեմպերով ու ավելի բարգավաճի, ավելի լավ սերունդներ դաստիարակի, շատ եմ հավանում մեր քոլեջը ու մեր քոլեջի դաստիարակությանը։ Մեր աշակերտ ուսանողները շատ ավելի մեր հանրությանը ավելի օգտակար մարդիկ են, էլի։ Թերլեմեզյանի ուսումնարանին մաղթում եմ ավելի նորանոր ոնց որ բարգավաճումներ, ավելի աշակերտների ոնց որ մեծ աճ ու որ ոնց որ հիմա պատրաստում ենք 100 ամյակին, այդ նույն ձևով պատրաստում ենք 200 ամյակին։ Մաղթում եմ ևս մի քանի 100 ամյակների կյանք և մաղթում եմ, որ ստեղից ով դուրս է գալիս անպայման թող դառնա աշխարհը հռչակ արվեստագետ։ Ես ցանկանում եմ, որ մեր ուժը կա և ավելի բազմապատկվի և դիմենք ուժեղ համախմբված կոլեկտիվ, որը տան նորանոր սերունդներ, մասնագետներ։ Ցանկանամ, որ տանք հզոր հանճարներ, տաղանդներ, ինչպես տվել է ես ուսումնարանը, շատ ճանաչված մարդկանց, որպեսզի դա էլ մի ուրիշ զենք է աշխարհին հաղթելու։ Ցանկանամ ունենանք հզոր սերունդ։ Ինչ եք մաղթում ձեր բոլոր ժամանակների ուսանողներին, նաև նրանց, ովքեր լինելու են ձեր ղեկավարած կառույցի դիմորդն ու շրջանավարտը։ Դիմորդներին պարզապես մաղթում եմ գոյության կռվի կանոններով լինել ամենաուժեղը, ուժեղներից ուժեղը։ Ուսանողներին և շրջանավարտներին ես փորձել եմ հետևյալ սկզբունքով առաջնորդվել։ Ես գիտեմ, որ ես անձամբ ես որպես ղեկավար և հաստատությունը այդ մարդու կյանքում լինելու է 4 կամ 5 տարի ինտենսիվ, հա, մենք իրենց կենսագրության հատված ենք։ Եվ ես սովորաբար միշտ մաղթում եմ, այստեղ ներսում պահանջում եմ, ասում եմ այնպես արա, որ սա դառնա քո հիմքը, հա, որովհետև եթե կյանքը դիտարկենք որպես կառուցվող տուն, ապա սա հիմքերից հիմքն է, սա իրենց կենսագրության առաջին լրջագույն տողն է։ Ես այդպես եմ համարում և չեմ կարծում, որ շատ սխալվում եմ։ Եվ ես իրենցից ակնկալում եմ, որ այդ տողը գեղեցիկ գրվի, որ իրենք հետո հաճույքով հիշեն կյանքի այդ հատվածը, այդպես էլ պատահում է սովորաբար Թերլեմեզյանը քաղցր հուշեր է, հա, արթնացնում։ Ընդհանրապես այդ ժամանակի զգացողությունը շատ կարևոր բան է, որովհետև կյանքը ինքնին կարճ է, երբ որ դու գիտակցում ես, որ այս փուլում դու այս հաճույքները կարող ես ստանալ, այս կարևոր բաները
արժե համակարգի տեսանկյունից կարևոր շեշտադրումներ կարող ես անել եւ ինքդ լցնել քո կենսագրությունը եւ ապագա ուսանողների համար ուրախ կլինեմ եթե այդ կարևորագույն բանը որը 100 տարի շարունակ աշխատել է եւ սրտացավորեն պահպանվել է նախանձախնդրորեն պահպանվել է կարծում եմ նախորդների կողմից պահպանվել է որ այսօր դեռ արկա է եւ զուգահեռներ տանելով ես տեսնում եմ որ նույնական է այդ թանկարժեքը պահպանվի նաեւ հետագայում շնորհակալ եմ ձեզ շատ հաճելի շփման եւ զրույցի համար ես էլ շնորհակալ եմ որովհետեւ շատ կարեւորում եմ որ հաստատության 100-ամյակը իսկապես արժևորվի որովհետեւ Թերլեմեզյանի քոլեջը արժանի շնորհակալ եմ Ձեզ հետ պերսոնաներ, կհանդիպենք։